Երգիչ Անդրեն Instagram-ի էջում տեսանյութ հրապարակել, որտեղ երգում է շարական և մակագրել է. Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, զատիկը Հիսուս Քրիստոսի հարության տոնն է, զատիկ նշանակում է զատում, բաժանում, մեղքերից ազատում, վերադարձ առ Աստված, նաև ավելացրել է հեշթեգ Հիսուս փրկիր մեր հայրենիքը չարից։ Հիշեցնենք, որ օրեր առաջ երգիչ Անդրեն տեղափոխվել էր հիվանդանոց և տեսանյութ էր հրապարակել Գլենդլի հիվանդանոցից, խնդրելով, որ մարդիկ աղոթեն իր ապաքինման համար։ Երգիչը նշել էր, որ կյանքի և մահվան կռիվ է տվել։ Հետագայում երգիչը տեղեկացրել է, որ գտնվում է բժշկական վերահսկողության տակ։ Հիշեցնենք նաև, որ ավելի վաղ նա հայտնել էր ողնաշարի խնդրի մասին։